Եվ այսպես ուշադրություն Նիկոլարեց ծմբ Բա նորման մարդը իրա հասցեին Այդպիսի դիֆերանսներ կընդունի Ու այսօր այս էստաֆետը Սամվել Ֆարմանյանը եւ մյուս հանրապետականները վերցրեցին Արմեն Սարգսյանը Արեգակա բացվել մեր երկրի վրա Բայց ես իրանց համար չեմ ասում, դուք պատկերացրեք վաղը, այս շարքերի մեր գործընկերները, ինչեր են ասելու Սերժ Սարգսյանի մասին, որ է ընդամենը, 2014 թվականի, հատուկ հանրապետականի համար, ապրիլի 10-ին արել է հետևյալ հայտարարությունը, ինչ ասել, ասել այ Ես ինչերի մասին եք խոսում, ծամը մարդիկ անցողիկ են, սահմանադրությունն է ավերժ, ես հո բան չեմ այ ախպեր մտածում եք մի ինձ համար եմ ես սահմանադրությունը ընդունում, բա ես էդ տղեն եմ եղել սաղ կյանքում, բա ես գիտեք ով եմ եղել, բա ես գիտեք բանում Մոսկվա ինչ գործերի եմ եղել, բայց որպես ես քանից հետո էլ կասկա չկասկացեք, ես ասում եմ հետևյալը, եւ ձեր առաջ Սահմանադրական փոփոխությունների քննարկելների փուլը սկսելուց առաջ պաշտոնապես հայտարարում եմ, որ ես Սերժ Սարգսյանս այլևս երբեք չեմ առաջադրվելու Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնի համար։ Ստեղ են տարել կերպին։ Ծմբ։ Եթե վերջնական քննարկումների Արդյունքում իմ ցանկությանը չհամապատասխանող ուղի ընտրվի, նկատի ունեմ պարլամենտական կառավարման մոդելը, ապա ես չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Երկրորդը։ Այո, լացելու է իրականում։ Հաջորդը, վստահ եմ անգամ, որ մեկ մարդը երկու անգամից ավել իր կյանքում չպետք է հավակնի ընդհանրապես երկրի կառավարման ղեկին Հայաստանում։ Էս պարզա, բայց այս որ Գևոր Կոստանյանն ու Արմեն արդեն մեր երկնականում երկու արեգակ կա։ Բա որ Սերժ Սարգսյանը մտավ։ Էսա բացատրելու են, որ ո՞նց է, էս ի՞նչ էս դու անպատասխանատու ես ազգին որդ, անտեր թողում ես գնաս։ Վարչապետ Կարեն Կարապետյան արդեն սկսել այդ դիֆերանսները, որ Սերժ Սարգսյանը անվտանգության ոլորտում այլընտրանք չունի։ Կարեն Կարապետյան այս հայտարարությունը չէր կարդացել։ Եվ այս ֆոնին մնում է ընդամենը եզրափակել, քանի որ ինչպես Արամ Սարգսյանն է ասել, մեր եւ Սերժ Սարգսյանի մեջ կա կոնսենսուս, որ ինքը չի լինելու վարչապետ, նախագահ եւ այլն, մնում է ավարտել հետևյալով, բա որ հիմա Սերժ Սարգսյան չի առաջադրվելու վարչապետ, նախագահ եւ երրորդ անգամ նախագահի պաշտոնին, պետության ղեկավարի պաշտոնին չի հավակնելու, բա հիմա անտեր մեր ցեղը կորչելու է զուր տեղը։ Շնորհակալություն։ Գնել Հասրատյանը բացում է բոլոր փակագծերը ներքին դավաճանների մասին։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Գնել Հասրատյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել, որտեղ ասվում է հետևյալը. «Կյանքիս ամենատխուր օրը 10/11/2020 թվական. ԱՀ-ից Հայաստանի Հանրապետության պատերազմից վերադարձի ճանապարհը, որը ուղեկցվում էր արցունքով, տխրությամբ, վրեժի մոլուցքով, քանզի ես իմ ջոկատով պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ առաջնագծում և պաշտպանել եմ հայրենիքս»։ Այժմ կասեմ իրականությունը, որը երբեք չեմ ասել, որովհետև չեմ ցանկացել թիկունքում ստեղծել լարվածություն։ Ընթերցում եմ Facebook-ահայության դիվան քշողների եւ ավտոմատիկ ռակից վախեցածների կոմենտները եւ մտքումս 10 հարկանի հայհոյանքներով հայհոյում եմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը այդ օրվա դրության փրկության ստորագրություններ, այլ խնդիր է, թե ինչու հասանք այդ օրվան։ Պաշտոնապես հայտարարում եմ, Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը փրկեց ամբողջ ԱՀ-ն հանձնելուց եւ բազմաթիվ զոհեր տալուց։ Եթե նա իր ստորագրությունը հանձնեց 3 շրջան, ապա մյուս 3 շրջանը եւ Շուշին, որի մասին չգիտես ինչու չեն խոսում, հանձնվեց 5 գեներալիտետի եւ 5 օլիգարխիկ իշխանության ջանքերի շնորհիվ, որովհետեւ նշածը շրջաներում չեր մատակարարվում ուտելիք, անրաժեշտ ապրանքներ, դեղորայք, ու այս այն ժամանակ, երբ Ստեփանակերտի պահեստում դրանց պակասը չկար, ու գիտեք ինչու, որովհետեւ բոլոր պահեստապետները նշածը շրջանակների մարդիկ էին։
կամավորական ջոկատներին տանում էին անհայտ մի տեղ, նույնիսկ գեներալի ուղեկցությամբ, եւ իրենք փախնում էին այնտեղից, թողնելով զորքին թշնամու արկերի հետ մենակ։ Այս ամեն ինչի մասին բարձրաձայնել եմ Ստեփանակերտում, անուններ տվել հենց իրենց աշխատասենյակներում։ Այս ամեն ինչի մասին զեկուցել եմ ԱԱՑ, տվել եմ հստակ անուններ, ու եթե նշածս հիշվածքներին չձերբակալեն ու չպատժեն, ուրեմն պատժելու եմ ինքս, որովհետև թե իմ ջոկատի համար այդպիսի կենթանիները, ում պատճառով հարյուրավոր մարդիկ են զոհվել, պիտի պատասխան տան։ Այո, իշխանությունը նույնպես ունի սխալներ, սակայն դրանք ոչ մի ձև չի կարելի կապել պարտություն և դավաճանություն բարերի հետ։ Քանզի նշված բարերի հասցեատերերը գտնվում են այլ օղակների մեջ, և եթե իշխանությունը սխալվել է այդ հարցում, ուրեմն դա Արցախի իշխանության ներսում հետիկունքային թե առաջնագծում նշանակված անձանց շրջանակը և ինձ լրացնել յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետությունից ուղարկված պաշտոնյաների կասկածելի վարքն է, որոնց անուն ազգանունները նույնպես զեկուցվել է Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ում։ Բռնվեք, հատ-հատ պատասխանեք տալու։ Նյութի աղբյուրը united.armenia.ru։ Հարգելի բարեկամներ, սա յուրաքանչյուրս պետք է դիտենք։ Մինչ տեսանյութին անցնելը, սեղմեք լայք։ Ռուզանա Սատրյանը գրել է. Երասխեչ միացնի մայր տաճարի զանգն է, Անթիլիասի եկեղեցու զանգը, Մուսասիրի տաճարի զանգն է, Անահիտի եւ Արամազդի զանգերն են, Վահագնի վիշապասպան թրիշ առաջունն է, Տիր Աստծո հայաբարբար զորակոչն է, այո, իսկ ինչու ոչ, սա հարգանք է մեր հզոր նախնյաց պաշտանմունքներին, որոնց սրերը միշտ հաղթանակով են խաչվել եւ օտարներին պաշտպանելու եւ ազգը հավերժի դուր հասցնելու համար։ Արդ մեզ թուլացնողների առաջ երբեք խոնարհվենք, զզվենք մեր ներսի թուլություններից եւ բռունցքած ու միասնական ասենք, Հայաստանը մեր հայրենիքն է եւ ոչ ոք իրավունք չունի պղծել հայոց հողը, երասխի թիկունքում Սյունիքն է։ Ասատրյանը նաեւ գրել է 7 պորտով հայերը։ Չգիտեմ ինչ է որոշում Ռուսաստանը, ինչ է ուզում Թուրքիան, Ալիևը քրոնիկ շիզոֆրենիա ունի, թե առողջ է, Բայդենը ինչ է հրահանգել Պուտինին, Մակրոնը իրոք մեզ բարեկամ է։ Շատերս ենք ուզում այդպես լինի, եթե այդպես է պատերազմի թեժ օրերին Ազերսպուտ Սպուտնիկը ինչու չփակեց, որը ինքն էր տվել։ Չգիտեմ ինչ է ուզում Չինաստանը մեզանից, ինչպես Էրդողանը աղվաններից, կամ եթե Արցախում, Գյումրիում ու այլուր ռուսական բանակը խաղաղություն է ապահովում, երասխում ինչու է զինվոր զոհվում, թե այս ամենը մեր հետ կապ չունի, նենգեք, նենգ։ Սակայն իմացեք, մեզ համար մեկ է, թե ովքեր եք դուք։ Հայերս եղել ենք, կանք ու պիտի լինենք։ Եթե աշխարհին չի հետաքրքրում մեր փոքրածավալ հայրենիքի գոյությունը, մեզ էլ աշխարհը չի հետաքրքրում։ Դուք կգաք, իրար կկոտորեք, մեզ էլ կջարդեք, հետո միևնույնն է, դուք կվերանաք, իսկ մենք կշարունակենք ապրել ու նոր օրենքներ գրել նոր աշխարակարգի համար։ Հայն այդպիսին է, գերբնական մի բան կա նրա գոյության խորհրդում, որն անկախ արտաքին ու ներքին իրավիճակներից ունի վեր ընձյուղվելու գաղտնիքները, այդ մեկը ոչ մի գերհզոր պետություն ու կաշառված յան չի կարող հասկանալ։ Դրա համար 7 պորտով հայ պիտի լինեն նախնիները, գենետիկ ստուգումներ անցկացրեք, քանի չեն ցրել ձեր մի կաթիլ ինքնությունը։ Ինչ են ուզում հայերիցս, որ տվել են ու ետ չեն կարողանում վերցնել։ Մենք ապրելու ենք, մենք միշտ ենք լինելու, աշխարհը հենց մենք ենք, լսում եք աշխարհի մարդակերներ, մենք շատ լավ գիտենք, թե դուք ինչ եք ուզում, իսկ դուք չգիտեք, թե ինչ կարող ենք անել մենք։ Լովա Եղիազարյանն իր Facebook-ի էջում գրել է. Եթե տեսնենք, այդ մանդատները որևէ օգուտ չեն տալիս, այդ մանդատները պատրելու ենք, ելնենք փողոց, հայտարարում է Իշխան Սաղաթելյանը։ Նախ դուք մանդատ պատրող չեք, Քոչարյանի փողերով հազիվ եք մի քանի մանդատ ձեռք գցել։ Երկրորդ, գնում ես փողոց, որ ինչ անես, ոստիկան տեսնելիս դիեզերական արագությամբ նորից փախչես, հասկանալ է պետք, որ ձեր պարը վերջացել է, պար բաշին էլ ձախողել, յոլա գնացեք, մինչև քոքը մաշեցում, ինչպես կասեր ձեր հավատարիմ հանցակիցը։ Առաջին ԵՄ-ը գրում է, Ռուսաստանի լրությունը ցույց է տալիս, որ Մոսկվան ևս շահագրգռված չէ մեր անվտանգությունն ապահովելու առումով։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանում է քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը։ Հարց. Երասխի ուղղությամբ սահմանին լարվածությունը աճել է, Ադրբեջանը դիմում է սադրանքների ու հերթական անգամ հապկը քարլռություն է պահպանում։ Ձեր կարծիքով հայ-ադրբեջանական այս լարված իրավիճակն ու՞մ է ձեռնտու և ինչ խնդիր է սրանով լուծում Ադրբեջանը։ Պատասխան. Երևի թե արդեն որևէ մեկի համար զարմանալի չէ հապկի թե լռությունը, թե անգործությունը։ Այդ ամենը ևս մեկ անգամ ապացուցում է, որ այդ կառույցը նախ Հայաստանի պետական շահերի պաշտպանության և անվտանգության հետ որևէ առնչություն չունի և
եւ անգործունակ է։ Միաժամանակ ուշագրավ է, որ հապկից զատ նաեւ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը երաշխում սահմանային լարվածության ու փոխհրաձգության հետ կապված նույնպես լուրը, թեև հարցը վերաբերում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ ոտնձգություններին ու ռազմական գործողությունների իրականացմանը։ Իսկ Ռուսաստանն ըստ էության մեր անվտանգության երաշխավորը պետք է լիներ։ Իդեպ, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի նախագահն ասել է Արցախի պարագայում, որ եթե Հայաստանի սահմանների նկատմամբ նման բան լիներ, իրենք կարձագանքեին։ Սա էլ է ցույց տալիս, որ Ռուսաստանը եւս շահագրգռված չէ մեր անվտանգությունն ապահովելու առումով։ Այս ամենի ֆոնին նաեւ այսօր Մոսկվայում Պուտին-Ալիև հանդիպումն է կայանում։ Սրանք իրար հաջորդող քայլեր են, որոնք միանշանակորեն տրամաբանորեն փոխկապակցված են։ Եվ այդ լռությունը նաեւ լուր համաձայնություն է այն ամենին, ինչը տեղի է ունենում Հայաստանի սահմաններին։ Փաստորեն այս ամենն ուղղված է Հայաստանին ճնշելու եւ նոր զիջումներ կամ նոր փաստաթղթեր պարտադրելուն, որ ստորագրվեն։ Իհարկե առաջին շահառուն Ադրբեջանն է, բայց կան նաեւ ածանցյալ շահառուներ, որոնց ձեռնտու չէ ուժեղ Հայաստանը։ Ձեռնտու է աշխարհից մեկուսացած Հայաստան, որ չի հետաքրքրի որևէ մեկին, եւ բնականաբար Հայաստանի առջև այդ դեպքում կկանգնի լիարժեքորեն ամբողջությամբ սուվերենության կորստի հարցը, եւ Ռուսաստանը դրանից շատ օգուտներ կարող է քաղել։ Հարց. Ինչու է հենց երաշխում Ադրբեջանը լարվածություն հրահրում։ Պատասխան. Եթե մենք ուշադիր ենք նայում սահմանին եւ այդ հատվածին, ապա ենթադրյալ այդ կոմունիկացիաների ապաշրջափակումը երաշխով է անցնում, այսինքն երկաթգիծը երաշխով է գնում դեպի Նախիջևան։ Երկրորդ. Հյուսիս հարավ ճանապարհի կառուցման հեռանկարի մեջ այդ հատվածը նույնպես ռազմավարական նշանակություն ունի։ Երրորդ. Այս ամենը տեղի ունեցավ, երբ ԵՄ-ն հայտարարեց Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցության հատկացնելու մասին, որում նաև ներառվում է հյուսիս հարավ ռազմավարական նշանակության նախագծում որոշակի մասնակցությունը։ Այնպես որ այս կրակահերթը, այս սադրանքներն ուղված են Հայաստանի հնարավորությունները չեզոքացնելու, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության ճկունության օրակարգը սպառելուն, որովհետև մենք տեսնում ենք արևմուտքի կողմից շահագրգռվածությունը։ Այդ համատեքստում է նաև Շարլ Միշելի «Այցը Հայաստան»։ Իդեպ, այս գիշեր Ֆրանսիայի դեսպանը մի հետաքրքիր գրառում է արել և երասխի այդ հատվածից լուսանկարներ տեղադրել։ Այդ բոլորը պատահականություններ չեն, այն շունչը, որ Հայաստանին հնարավոր է հաղորդել արևմուտքի հետ փոխհավասարակշռված արտաքին քաղաքականություն իրականացնելու տեսանկյունից, սրանք բոլոր գործողություններն են ուղված Հայաստանի արտաքին քաղաքականության ճկունության հեռանկարը չեզոքացնելուն, այդ թվում մեր ռազմավարական դաշնակցի կողմից։ Ճզմվել է 5-րդ Շարասյան գլուխը, դատերն արագացնել, սա գրոհ է պետականության դեմ։ Մեր խոշոր եղբայրը շտապում է եւ Կաշվից դուրս գալիս, Ղարաբաղյան վերջին պատերազմի արդյունքը Հայաստանի ամբողջական անձնատվությունը, որը ձեռք բերեց իր ղոլամների, այն է այսպես կոչված որոշ հայ գեներալների ու բարձրաստիճան զինվորականների օգնությամբ ու գործուն աջակցությամբ վերջակետին հասցնել։ Դատավոր Ոսոխի օգնությամբ հայ ժողովրդին Սումգայիթից սկսած հետևող ական տեղավորել հայկական լեռնաշխարհի ընդամենը 30,000 քառակուսի կիլոմետր շրջափակած տարածքում։ Վերջին շրջանում հայկական պետականության դեմ ուղղորդվեց հակապետական բոլոր տարերին, գողապետականներից մինչև 5-րդ Շարասյան դեր ստանձնած ստորագույն տարերին, երկրի ներսից թե դրսից։ Սակայն հայ ժողովրդի գիտակից տարերի ճնշող մեծամասնության ջանքերով, որը ցուցադրեց անսահման նվիրվածություն պետականության և նրա ինքնիշխանության հանդեպ, պարբերաբար ձախողվեց հատկապես ընտրություններ օպերացիայում։ Ռևանշիստները չկարողացան մեծամասնություն ստեղծել խորհրդարանում, թեկուզ և ձեզ հայտնի դաշինքը չհաղթահարեց սահմանված շեմը, այդուհանդերձ չհաջողեցին նաև սահմանադրական դատարան խեղ կատակությունում։ Ձախողվում են Արցախի եռաֆազ դավադրությունում, նույնիսկ ռազմագերիների ողբերգության հակամարտկային օգտագործումով։ Ակնհայտորեն ձախողվում է Հայաստանի միջազգային մեկուսացման և տնտեսական քայքայման քաղաքականության մեջ, փոխարենը նվեր է ստացված թուրքական ներկայություն այսօր Կովկասում և թալիբներին Աֆղանստանում։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Լևոն Շիրինյանը։